արդեն ստոպի ժամանակը եկել է։ Մենք իրենց ստոպ ենք անելու հունիսի 7-ին եւ բոլորս վստահ եմ ապրելու ենք նոր երկրում, ավելի մշակութային երկրում, ավելի ուժեղ էլիտայով երկրում, որովհետեւ եթե մենք էլիտա չձևավորեցինք, մենք ինչով էլ ուզում զբաղվենք, հարուստ էլ լինենք, ամեն ինչ կանենք, բայց մենք չենք ունենա այն ազգայինը, որ պարտավոր ենք ունենանք։ Մենք իրավունք չունենք աչքաթող անենք Հայաստանի թրկացումը։ Կամ մենք հայ ենք, կամ հայ չենք։ Այսինքն ընտրությունը, ես չեմ ասում ինձ ընտրեն, ազնվությամբ, դրա մասին չի խոսքը։ Պետք է ընտրեն սրա գնալու մասին։ Կարող են ընտրել տարբեր ուժերի, ոչ մի խնդիր ես չունեմ, բայց որ իրեն ճանապարհելու ենք եւ Հայաստանը սարքելու ենք ամբողջ աշխարհի հայության ապահով տունը, դուք վստահ եղեք։ Բոլոր հայերը Հայաստանում պետք է իրենց զգան ոնց իրենց տանը։